Ժողովուրդ, հիշում եք, չէ՞, որ Ալեքսանդր Թամանյանը Երևանը պատկերացնում էր որպես քաղաք այգի։ Իսկ դուք գիտեք, որ մենք ունեցել ենք ճարտարապետ, ով Երևանը տեսնում էր արևածաղիկի պես։ Նա Միքայել Մազմանյանն էր, ում շնորհիվ մենք Երևանում ունենք Ստանիսլավսկու թատրոնը, կենտրոնական հանրախանութը, ունեցել ենք մանկական երկաթուղու փայտե տարբերակը։ Միքայել Մազմանյանը նախագծել է Նորքը, Աջափնյակ թաղամասը, Գյումրու գլխավոր հատակագծերը ու ամենակարևորը, նրա գլխավորությամբ մշակվել է Երևանում 1 միլիոն բնակչի համար նախատեսված հատակագիծը։ Անցել են տարիներ, ու հիմա ճարտարապետները այլ ոճ ու ձեռագիր ունեն։ Օրինակ, տեսեք, թե ոնց են նախագծում Black Architects-ի տղաները։ Մենք կարծում ենք, որ հայկական ժամանակակից ճարտարապետությանը պետք են նոր գույներ, նոր մշակույթ, նոր մոտեցումներ, որովհետև արժեքավոր գործերն են ի վերջո դառնում մեր դեմքը և մեզ ներկայացնում աշխարհին։ Կարծում եմ, շատ սիրուն ա ու հետաքրքիր կլիներ Հայաստանում այս ոճի մեջ տեսնել մի ամբողջ թաղամաս։